Ինչ տվեց մեզ Գրանադան, պարոն վարչապետ։ Ընդդիմությունը ասում է, որ ոչինչ չտվեց, Ալիևը չգնաց, մենք գնացինք միակողմանի ստորագրեցինք և պահանջներ կա, որ չդրեցինք։ Իշխանության կողմը ասում է, որ սա համարյա հաղթանակ է։ Առարկայական, ինչ տվեց մեզ Գրանադան։ Կարծում եմ ճիշտ կլինի, որ այս իրադրությունում ինչքան քիչ մագդիրներ օգտագործենք և կենտրոնանանք նրբությունների վրա, և բովանդակության վրա, այնքան ավելի ճիշտ կլինի, որովհետև բացարձակ իդեալական վիճակներ ցավոք չկան և չեն էլ լինելու։ Ինչու դու գնացիք, եթե Ալիևը չէր գալու։ Դա պարզ կլինի ձեր առաջին հարցի պատասխանից։ Ինչ տվեց մեզ Գրանադան։ Գրանադան մեզ տվեց երկու շատ կարևոր հայտարարություն։ Առաջինը քառակողմ հայտարարությունն էր, նախագահ Մակրոնի, կանցլեր Շոլցի, Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելիևի, և երկրորդը մեր երկկողմ հայտարարությունը Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ։ Եվ ըստ էության սրանով ինչ արձանագրվեց, որը իմիջայլոց էլի իմ խորհրդին հետևելով չեմ ուզում ասել աննախադեպ, բայց շատ կարևոր արձանագրում է, որ Եվրամիությունում Հայաստանի հետ հարաբերությունների խորացման առումով կա կոնսենսուս, սա է սա նշանակում, որովհետև Եվրամիության երկու սյուները, Եվրամիության խորհուրդը և Եվրահանձնաժողովը արձանագրեցին այս փաստը։ Հաջորդը, երկու հայտարարություններում էլ արձանագրվեց մեր թե Եվրամիության և մեր տեսակետից, որոնք պետք է լինեն մեր տարածաշրջանում խաղության հենասյունները։ Այդ հենասյուններից մեկը Հայաստանի և Ադրբեջանի փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչումն է, ընդգծումով տարածքների չափերի, որը բազմիցս խոսել ենք։ Երկրորդը, որ դելիմիտացիայի գործընթացը սահմաններին պետք է տեղի ունենա 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա և նաև համաձայն կողմերին փոխանցված խորհրդային միության վերջին շրջանի քարտեզների, և երրորդը, որ տարածաշրջանային կոմունիկացիաները պետք է տարածաշրջանի կոմունիկացիաների ապա շրջափակումը պետք է տեղի ունենա երկրների սուվերենության լիարժեք պաշտպանության, իրավազորության, հավասարության և փոխադարձության ներքո։ Եվ նաև այն, որ արձանագրվեց, դատապարտվեց Լեռնային Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի կողմից ուժի գործադրումը, արձանագրվեց բռնի տեղահանումը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի, արձանագրվեց Եվրամիության և նաև Միացյալ Նահանգների պատրաստակամությունը Հայաստանին աջակցել այս գործընթացը կառավարելու հումանիտար իրավիճակը կառավարելու առումով, արձանագրվեց, որ Լեռնային Ղարաբաղի հայերը Լեռնային Ղարաբաղ վերադառնալու իրավունք պիտի ունենան առանց նախապայմանների և նրանց այդ իրավունքը պետք է պաշտպանվի, և արձանագրվեց, որ Եվրամիությունը պատրաստ է Հայաստանի հետ հարաբերությունները խորացնել այնքան, ինչքան ըստ էության Հայաստանը կցանկանա, կամ այնքան, ինչքան համապատասխան է Հայաստանի կարիքների։ Սա առավելությունները։ Հիմա որն է թերությունը կամ բացը։ Բացը այն է, որ հայտարարությունը, մասնավորապես առաջին հայտարարությունը, քառակողմ է և ոչ թե հնգակողմ։ Այսինքն, եթե այդ ի սկզբանե նախատեսում էր, որ պետք է լիներ հնգակողմ, բայց Ադրբեջանի ստորագրության բացակայությունը այդ փաստաթղթի ներքո իհարկե թերություններից է, որովհետև եթե օրինակ այդ թղթի ներքո լիներ Ադրբեջանի ստորագրությունը, ես հիմա կասեի, որ հավանականությունը, որ մենք միջև տարվա վերջ կստորագրենք խաղաղության պայմանագիր, 70%-ից ավելի բար